Պան Հակոբյան, այսօր Նիկոլ Փաշինյանի ազգային ժողովում էր, խմբակցությունը հանդիպել է Փաշինյանի հետ եւ քննարկել է ինչ հարցեր։ Հայտնի է, որ բանակցությունների մասին եք խոսել, այլ ինչ հարցեր են քննարկել։ Ամենատարբեր հարցերն են քննարկել, ներ ֆրակցիոն, քաղաքական թիմին վերաբերող, ընդհանրապես մեր օրակարգերին վերաբերող։ Դուք տեղեկ եք, որ վարչապետի եւ ֆրակցիայի հանդիպումները պարբերաբար բնույթ են կրում եւ սա հերթական հանդիպումներից մեկն էր։ Օրինակ բանակցությունների մասին Նիկոլ Փաշինյանը ինչ մանրամասներ է հայտնել, որտեղ Բրյուսելյան հանդիպումից հետո արդեն տարածքային ամբողջականության մասին է խոսքնացել։ Օրինակ հնչել է պատգամավորներից ուղիղ հարց, երբ որ ճանաչվում է 86,640 կիլոմետրով Ադրբեջան, դա Արցախ է ներառում։ Գիտեք, բոլոր այն հայտարարությունները, որոնք պետք է հնչեն հրապարակային, դրանք հնչում են հրապարակային։ Հրապարակային հնչել է հայտարարություն, որ երկուստեք ճանաչվում է մեր երկրների տարածքային ամբողջականությունը եւ այդ հայտարարությունը հնչել է հրապարակային։ Մնացած բոլոր մեկնաբանությունները դրանք եւս կլինեն, ես վստահ եմ, բայց ես նաեւ մեր հայրենակիցներին խնդրում եմ, որպեսզի հետևեն պաշտոնական լրահոսին, արտգործնախարարության կառավարության կողմից։ Ինչպես կուղղորդեք հասարակությանը, քաղաքացուն հասկանալ այդ թիվը, պան Հակոբյան, որտեղ բոլորը ուզում են հասկանալ, վերջո ուղիղ կասվի իշխանության կողմից, դա այդ թիվը ինչ են ենթադրում, Արցախի վերջո ճանաչվել է Արցախ Ադրբեջանի մասին։ Նախ ուզում եմ նշել, որ Հայաստանի Հանրապետության պետական շահը եւ Արցախի ժողովրդի շահը եւ ընդհանրապես ստեղծված բարդ իրավիճակում մեզ համար ամենակարևորը մեր երկրի պետականության, պետության եւ մեր Արցախի հայրենակիցների շահն է։ Եվ Հայաստանի Հանրապետությունը եւ հայկական կողմը փորձում է ամեն ինչ անել, որպեսզի մեր հավաքական պատկերացումները լավագույնս ներկայացված լինեն այն բանակցությունների շրջանակում, որ քննարկվում են այդ հարցերը։ Ուզում եմ նշել, որ խաղաղության պայմանագրի ստորագրմանը հասնելը ինքը բավական բարդ ճանապարհ է, բայց ես կարծում եմ, որ մենք ընդանում ենք այդ ուղով և պետք է ամեն ինչ, որպեսզի խաղաղության օրակարգը ի վերջո հասնի իր վերջնակետին։ Հիմա Ռուսաստանում է բանակցություններ ընթանում, Արեմտյան հարթակում են եւս զուգահեռ ընթանում։ Այս երկու հարթակներից Նիկոլ Փաշինյանն ասել, օրինակ մեր շահը որտեղ ավելի շատ պաշտպանվում։ Գիտեք, ես կարծում եմ, որ մենք որպես իշխանություն եւ որպես բանակցող կողմ պետք է անենք ամեն ինչ, որպեսզի հնարավոր բոլոր հարթակներում ներկայացնենք մեր պատկերացումները։ Եվ ես չէի ուզենա, որպեսզի մենք շեշտադրում անենք որևէ մի երկրում ընթացող բանակցությունների վրա եւ ստորադասենք մեկ այլ երկրում ընթացող բանակցությունները։ Մենք պետք է բոլոր հնարավոր հարթակները օգտագործենք, որտեղ որ կարող ենք խոսել մեր պատկերացումների մասին եւ ներկայացնել մեր սկզբունքները։ Եվ սա էլ եմ կրկնում շատ բարդ ճանապարհը, որը մենք անցնում ենք, բայց ես լիահույս եմ, որ վերջնակետը կլինի մեր բոլորի պատկերացումների համապատասխան։ Երկու օրա քննարկվում է ակտիվ թմրանյութեր մեծականակ Հայաստան ներմուծման մասին, այս հարցը քննարկման առարկա դարձել է խմբակցությանը։ Ես նաև գիտեք, չափազանց կարևոր հարց եք տալիս։ Նախ ուզում եմ նշել, որ ցավալի է առերեսվել այդ իրականությանը, բայց դա փաստ է։ Ես ինքս հետևում եմ ամենատարբեր զեկույցներին եւ նաեւ այս զեկույցներում նշվում է, որ Հայաստանի Հանրապետությունում թմրանյութերի օգտագործումը մանավանդ վերջին տարիներին բավական շատացել է եւ իհարկե սա ինչի հետևանք է, սա նաեւ որոշ ինստիտուտների այս ուղղությամբ ոչ լիարժեք աշխատանքի հետևանք է, միգուցե։ Եվ մենք որպես իշխանություն, եւ ես իհարկե որպես իշխանություն պետք է անենք ամեն ինչ, որպեսզի նման բաներ տեղի չունենա եւ օգտագործվող այդ չարիքը նվազի եւ հասցվի մինիմալի։ Բայց մենք նաեւ որպես հասարակություն պետք է այդ ամեն ինչ անենք։ Մենք պետք է գիտակցենք, որ դա չարիք է, որը չափազանց վատ հետք է թողում մեր կրտսեր սերնդի եւ ինչու՞ չէ նաեւ ընդհանրապես մարդու վրա, եւ պետք է ամեն ինչ անենք, որպեսզի հասարակությունը ինքը ձերբազատվի այդ ամեն ինչից։ Եվ ուզում եմ նաեւ հիշեցնել, որ
Պաշտոնյաների առանց ներգրավման, բարձրաստիճան, նման քանակից հմնանյութ հնարավոր չէր ներգրել Հայաստան, բերել Հայաստան հասցե։ Ես չեմ կարող այստեղ գնահատական տալ, բայց այն բոլոր պաշտոնյաները, եթե կան այդպիսիք, ովքեր որ ներգրաված են, նրանք պետք է պատժվեն։ Ուզում եմ հիշեցնել, որ նաև տարիներ առաջ էր շատ մեծ խմբականակ բացահայտվել, կարծեմ մեր սահմաններում արդեն։ Եվ ինչ է սա նշանակում? Սա նշանակում է, որ ես նաև չեմ բացառում, որ եղել է որոշակի շրջանառություն, որը որ չի բացահայտվել։ Եվ սա շատ ցավալի իրականություն է, մենք իսկապես պետք է անենք ամեն ինչ, որպիսի թմրամիջոցների շրջանառությունը և օգտագործումը Հայաստանի Հանրապետությունում հասնենք մինիմալի։ Անուներ հնչել են խմբակցության քննարկման ժամանակ, օրինակ Փաշինյանը կասկածում է ինչ-որ մեկի, որտեղ ասում են, որ ԱԱԾ-ն արդեն կասկածներ ունի ինչ-որ մարդկանց հետ կապված։ Ես կարծում եմ, որ ԱԱԾ-ն եթե ունի այդպիսի կասկածներ, անպայման ինչ-որ փուլում կհրապարակի այդ անունները, և ես լիահույս եմ, որ այդ կասկածները կլինեն թիրախավորված, և այդ մարդիկ, ովքեր որ ներգրավված են այդ ամենի մեջ, պատասխանատվության կենթարկվեն։ Եվ Աշոտ Փաշինյանի հարցը տրվել է, և Նիկոլ Փաշինյանի ինչ դուրքորոշում ունի այս զարգացումների հետ կապված, ինչի օրինակ շատեր ասում են, ինքը իր որդուն գործիք է դարձնում զոհվածի մոր դեմ։ Ես կխնդրեմ, որպեսզի մենք ընդհանրապես մեր գնահատականների մեջ զուսպ լինենք, և ես ընդհանրապես չեմ էլ ուզում, գիտեք, մենք բավականին ծանր ճանապարհ ենք անցել, մանավանդ պատերազմի ընթացքում, այդ պատերազմյան շրջանում, և երբեմն մեր հասարակությունը, մեր քաղաքացիները, մարդիկ նաև այս ամենից հետո չափազանց զգայուն են դարձել։ Ես կարծում եմ, որ բոլոր գործընթացները, որոնք որ գտնվում են ինչ-որ մի կառույցի տիրույթում, այնտեղից պետք է մեկնաբանվեն, և շատ ցավում եմ, որ մենք ունենք իրավիճակ, որ երբեմն հանգեցնում է տարբեր հարցերի, մանավանդ զգացմունքային բնույթի։ Ես շափազանց շատ եմ կարևորում մեր ընձողված հերոսների, ծնողների, թե հոգեկան հույզերը, թե ապրումները և այլն, բայց ես նաև շափազանց շատ եմ կարևորում, որպես իրավական համակարգը պատշաճ արձագանքի բոլոր տեսակի երևույթներին, և որևիցե մի կարգավիճակ իրավունք չի տալիս, որովից է մի կարգավիճակ, և ես չեմ խոսում միայն զգացմունքային բնույթի հարցերի մասին, դա լինի ինչ-որ մի կարգավիճակ, որով դու պաշտպանված ես այլ մարդկանցից, դա իրավունք չի տալիս անել գործողություն, որոնք հակաօրինական են, և ես կարծում եմ, որ մենք պետք է տեսնենք, թե ինչ զարգացումներ են ներս։ Ոչ։